հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում իր աշխատանքը սկսում է Ձինայետ նախագիծը։ Եվ ինչպես միշտ Ակոպովնան ձեզ համար նախապատրաստել է երաժշտական բացառիկ նաև պրեմիերայով թողարկում և ունեմ շատ սպասված հյուրեր։ Մինչև նրանց ներկայացնելը շնորհավոր եմ օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ լավ մարդկանց շրջապատում, Աստծո օրհնությամբ և բացառապես 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ և ասեմ, որ տեսահոլովակի հերոսը ինձ մոտ տաղավարում է, իսկ ում հետ՝ կիմանաք հենց հիմա։ Ով է ասում, որ այս կյանքում հրաշքներ չկան, բալիկներս բա ինչ են հրաշքներ որ կան, իմ հեքիաթ օրերի տերն են ու վկան, իմ պայծառներ կան ու վարապական, իմ հեքիաթ օրերի տերն են ու վկան, իմ պայծառներ կան ու վարապական, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ։ Ձեզանով իմ կյանքը դարձավ անհոգ ու անցավ, հասկացա տարիները, որ իզուր չանցավ, առանց էլ չմնաք թեկուզ մեկ վայրկյան, Տերը ձեզ հետ լինի ու ձեզ պահապան, առանց էլ չմնաք թեկուզ մեկ վայրկյան, Տերը թող ձեզ հետ լինի ու ձեզ պահապան, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, դուք իմ սրտի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ։ Սրտիս միջի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, սրտիս միջի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, սրտիս միջի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, սրտիս միջի կյանքն եք, դուք ամենաթանկն եք, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ, մաման, պապան, տատին, պապին շատ են սիրում ձեզ։ Ես վստահ եմ, որ ժամանցասեր հասարակությունն է ավելի մոտ նստած և առավել ևս ռեստորանային համալիրների տնօրենությունը, որը խստագույնս, խստագույն տարբերակով հետևում են Հակոբովնայի ծրագրերին և ամեն անգամ ասում են՝ «Ձին, ինչ նորություն կա, մի ամբողջ թողարկում նորություն եմ բերել, բայց ըստ սահմանադրական օրենքի ասեմ, որ մեծագույն սիրով հյուրընկալում եմ տաղանդավոր ընկերներին՝ Հովհաննես Բաբախանյանին եւ Համլետ Խաչատրյանին։ Ընկերներիս բարի օր, բարի գալուստ։ Բարի օր, Ձինա ջան։ Ոնց եք։ Լավ, Շատ լավ։ Դուք ոնց եք։ Շատ լավ, քանի որ Համլետ ինձ մոտ առաջին անգամ է, համ քեզ կարող եմ ասել բարի գալուստ։ Շնորհակալ եմ Իսկ շատ։ ասեմ, Հովոն բավականին լավ ոտք ունի, խերով ոտք, որ ասում են, չէ։ Իմ առաջին Շատ լավ է։ թողարկման հյուրը եղել է Հովոն, Հով, դե Ճիշտ, 3 տարի է եթերում եմ։ Երևի հիմա երեք էլ կձգեմ արդեն Ճիշտ, սենց։ առաջի հյուրերից թե առաջին հյուրն Առաջին հյուրն ես եղել։ Օ, դա պետք է Ասենք պատիվ է, չէ՞։ հիշենք միշտ։ Հոբելյանական Տուն օր է։ ստանալ։ Շատ լավ։ Նախ ասեմ, երբ որ համացանցը տարածվեց, ես չտեսնեմ, Համ ջան, մեր ընկերների մեջ տենց թեմա կա, չէ՞, որ միանգամից քամիքսուները տարածում են, հետո ընկերների վիդեոները տարածում են։ Այդ լավ երևույթ է, էլի։ Ես չեմ տարածում, դեռ գիտեմ ինձ մոտ տաղավարում են գալու, ես հանրապետությունով եմ սիրում դրա մասին խոսել, ու արդեն տեքստը սկսվում էր. «Պարոն Բաբախանյան, էս ինչքան ժամանակ է տեսողովը կա, իսկ ես չգիտեմ»։ Ես չգիտեմ։ Դե սկսեք ամենասկզբից։ Ինչու եք միասին, ինչ կապ ունեք իրար հետ, ինչքան ժամանակատված է եւ տեսահոլովակը քանի օրվա ծնունդ է։ Ուրեմն ասեմ, Ձինա ջան, նախ շնորհակալ եմ հրավերի համար, թող Սիրով։ ոտս խերով լինի, առաջի հաղորդաշարն է։ Երգը ուրեմն պատմությունը սենց է։ Երգը մոտավորապես մի 15 տարի առաջվա նախապատմություն ունի, որը որ կատարել ենք, այո։ Շատերն են զարմացած։ Հա, Հետո? մոտավորապես 15 տարի առաջվա երգ է գրված։ Ուրեմն շատ պատահական հայտնվեց մեր տեսադաշտում այդ երգը։ Ու հենց առաջի լսելուց պատկերացրեցինք, որ ինքը Առաջարկել է շատ Համլետի շատ կողմից։ գեղեցիկ ազդեցիկ տեքստ ուներ ինքը։ Դե հա։ Դե հիմա որ լսում ենք բառերը, հենց այդ Ոչ տեքստը այսօրվա, էլի, հա։ ուղղակի սենց լսում ես ու միանգամից ոչ այսօրվա երգերի պես է։ Ռետրոյությունն ու Հա, ինքը երևանյան համը Հետո? իմաստը մի քիչ։ Նու մի խոսքով այտենց երգը հայտնվեց մեր տեսադաշտում։ Երգի հեղինակն է եւ երաժշտության եւ բառերի մեր շատ լավ ընկերը Կարենը Սարիբեկյան, մեր ողջույնները մեր ընկերոջը։ Սարիբեկյանի ոճով։ Այո։ Այո։ Հա, Հետո? Կարեն Սարիբեկյանի հեղինակային երգն է, կատարել է հենց ինքը Ահա։ շատ տարիներ առաջ։ Հետո? Ուղղակի լսեցի երգը եւ շատ դուր եկավ։ Ու ասեցի Կարենին, խնդրանքի կարգով ասեցի՝ Կարեն ջան, շատ լավն է այս երգը, քո թույլտվությունը, ինչ կասես, ուզում եմ այս երգին նոր շունչ, այսպես տանք այդ տարիներից հետո։ Դե մեր ընկերը չմերժեց, շատ շնորհակալություն Կարենին։ Այո, շատ Ու շնորհակալություն։ մտահղացումը էլի իմ մոտ ստացվեց, որ երգեմ Հովհաննեսի հետ միասին։ Ու այդպես միտքը եկավ ու նկարահանվեց տեսահոլովակ, ու այսօր արդեն հանձնում ենք ձեր դատին։ Այսպիսին է։ Երգին տվել ենք նոր շունչ տալով, արդեն նաև նոր գործիքավորում ենք արել։ Լավ։ Հա, բոլորովին նոր է։ Նոր, բոլորովին նոր գործիքավորում, նոր մոտեցում, նաև ողջունենք ու շնորհակալություն հայտնենք Աշոտ Փարսիլյանին։ Փարսիլյանի, մեր լավ ընկերն է, Շուտոն, այսպես ասած։ Բոլորը գիտեն, տաղանդավոր մարդ, իր նոր Գործիքավորել շունչ է տալով, իր մոտ։ գործիքավորումով երգին նոր շունչ տվեցինք։ Տեսահոլովակն է նկարահանել են GT Friends Production-ը, մեր Տիգրան Սաղաթելյանը, նրանց էլ ևս Էլի ողջույններս մեր ընկերներին։ Այսպես ասած, նոր շունչ տվեցինք այդ գործին։ Շատերն են ի դեպ հարցնում, որ ինքը ինչ լավ նոր երգաբան, չիմանալ, որ ինքը ունի 15 տարվա վաղեմություն։ Հա, Եւ ինձ էլ գրավեց երգի տեքստային թե մեղեդային այդ գծերը, որը որ ավելի շատ տիպիկ է հին այդ տարիների երևանյան, էլի։ Գիտեք ոնց հիմա Կարենի ոճը մեկ այս կարգի երգեր հիմա Հիմա որ մեկը գրի, տես չեմ ուզում ոչ մեկին ասենք, քննադատեմ, օգտագործի մեջ։ Հա, ինքը հին ստանդարտներով է գրած, բայց հասկացողը կհասկանա, էլի։ Ես ասեմ ձեզ, այս թեման իմ տանն էլ է շոշափվել, ինչու, որովհետև մի քանի ամիս առաջ իմ աղջիկը կատարել է եւս սենց 15-17 տարվա երգ, որը կատարել է ժամանակին Արսեն Սաֆարյանը։ Եվ նոր շունչ տալով երգը նորովի դարձել է Տիգրան Սաղաթելյանն էլ նկարել է։ Ողջույններ Ինային, Արսենին։ Այո, այնպես որ այս երևույթը շատ հաճելի է։ Այսօր արդեն ընդունված է։ Այո, ու ցանկալի է։ Որ այն հին երգերը, հին կատարումները անուններ պետք չի տալ, շատերը արդեն այդ հին կատարումները այսօր նոր շունչ տված, նորաոճ ձևի երգում են ու շատ լավ է լսվում։ Իհարկե, համաձայն եմ ձեզ հետ։ Ձեր թույլտվությամբ կազմակերպենք պրեմիերան, ասում Հակոբովնան ջուրածեծում։ Ժամանակն է պրեմիերան կազմակերպել եւ ընկերություն, եթե հենց հիմա սեղանի շուրջ եք, բաժակները բարձրացրեք, որովհետեւ լավ երգ է գալիս եւ լավ տեսահոլովակ։ Երգում են ընկերներս, դիտում ենք, վերադառնում ենք տաղավար։ Իմ հարազատ լավ ընկեր, առանց քեզ փուչ են ապրած օրերս, անցան երկար տարիներ, միշտ կողքիս ես անբաժան ընկերս, պատկառանք ուղևություն, քեզ համար են ասված այս խոսքերը, կիսում ենք աղն ու հացը, այս թասով խմում եմ քո կենացը, ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցան, երազ դարձած անցան տարիները, չզգացինք ոնց մեծացանք, ցավդ տանեմ լավ մարդ ես ընկերս։ Մանկության ապրած օրեր, անցան սակայն տարիները մերն են, պարզություն մնաց ու սեր, կյանքի գանձը ապրած տարիներն են, չկա ոչ մի թանկ նվեր, քան երախտիք մարդկային հարգանքի, իրարից մենք անբաժան, մեկ-մեկ ու կարոտ առնենք ամեն ժամ, ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցանք, երազ դարձած անցան տարիները, չզգացինք ոնց մեծացանք, ցավը տանեմ լավ մարդ ես ընկերս։ Ու սահում են տարիներ, ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցանք, երազ դարձած անցան տարիները, չզգացինք ոնց մեծացանք, ցավդ տանեմ լավ մարդ ես ընկերս, ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցանք, երազ դարձած անցան տարիները, չզգացինք ոնց մեծացանք, ցավդ տանեմ լավ մարդ ես ընկերս, չզգացինք ոնց մեծացանք, ցավդ տանեմ, ցավդ տանեմ ընկերս։ Դե ինչ տեսալվակի պրեմիերա տեղի ունեցավ 21 թիվի եթերում, երկու տաղանդավորներ մեկ երգի շուրջ ձուլվել են։ Տիգրան Սաղաթելյանը ավելի գեղեցիկ նոտաները դարձրել էր նաև կադրային եւ ստացվել էր իմ կարծիքով աչքի համար առավել եւս ցանկալի տեսալվակ։ Շնորհավոր եմ ընկերներիս լավ գործի համար։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, Զինա Եթե ջան։ անկեղծ ասեմ, երգը լսել եմ 15 վայրկյան։ Չեմ ուզել լսել, որպեսզի ինձ մոտ լինի պրեմիերան եւ դուք ինձ մոտ երգեք, այն որ ասում է, իմ օջախն է, չէ՞, հա։ Մի հատ այդ տարբերակը լինի էլի, պարոն Բաբախենյան, հասկանում եք դա ինչի մասն է խոսքը։ Այնպես որ եթե ռեստորանային համալիրի տնօրենությունը ասում է, Ձինա, ինչ կա, մի նոր գործ ենք բերել, ընել ընկերության համար թարմություն, շատ առիթատերեր այս աշխատանքը պետք է գնահատեն ու ես վստահ եմ, այն իմ ամենասիրած կենացի ժամանակ, երբ որ խմում են հալալ ընկերության կենացը, այս երգը պետք է հնչի, կներեք, պետք է հնչի։ Ինչը որ թարմ է ու հաճելի է։ Իսկ ես այսքանից հետո մի հարց էլ ունեմ եւ կխնդրեմ երգի պրեմիերան էլ ինձ մոտ տաղավարում կազմակերպեք։ Այս սեզոնը արդեն այն որ ասում են ամառային սեզոնը ոմանց համար հանգստի է, մեզ նման մարդկանց համար աշխատանք։ Աշխատանքային։ Դե բայց հարցս ուրիշ տարբերակով է գնում։ Չենք կարող համեմատել ամեն տարի ոնց է լինում։ Հիմա աշխատանքային սեզոն ասվածը քեֆերը շատացել են, թե միջինն է դեռ։ Բնականաբար շատացել են, դա կապված է նաև մեր դրսում ապրող հայերի վերադարձի եւ նաև ցանկությանը այստեղ նշելու իրենց առիթները։ Դե ի ուրախություն մեր ազգի ուրախություն եւ փառք Տիրոջը, որ նման առիթները շատ են, դա ակնհայտ է, որ շատ են, որտեղ բոլորի մոտ մեր ասպարեզում մեր ընկերների մոտ այդ զբաղվածությունը այս ամիսներին կա։ Դե լինում են նաև ազատ օրեր են լինում, ինչու՞ չէ, բայց այդ շարժը, առիթների շարժը, ուրախությունները բավականաչափ կա։ Կա։ Հա, խաղաղություն որ լինի, ավելի լավ կլինի։ Դե հա։ Մեր առիթները էլ ավելի շատ կլինեն։ Չնայած չենք բողոքում, բայց ամեն տարին իր բանը ունի, էլի, սպეციფიკություն ունի։ Ամեն տարի կա, ասենք, այս նույն ձևի չի լինում։ Այս ամիսներն ա թույլ, բայց հասկացա։ Որ այո, խաղաղություն լինի, ինչպես նշեց ընկերս, էլ ավելի։ Բայց ձեզ մոտ աշխատանքային եռուզեռ ա, չէ՞, տենց հանգիստ հասցնում եք փախցնել ընտանիքի անդամների համար։ Դեռ նոր ա նայում են, էլի, տնեցիկ նայում են։ Սեզոնը նոր ա սկսվել, կտենանք ոնց կստացվի։ Շատ լավ։ Իսկ այսքանից հետո, գիտեք, իմ նախագծի շրջանակներում հիմնականում այս րոպեներին սպասում են բոլոր այն հեռուստադիտողները, ովքեր որ ասում են, Ձինա, որ երգը ոչ միտեղ չհնչի, քեզ մոտ տաղավարում հնչում է եւ հատուկ հենց ձեզ համար է լինելու։ Հույսով եմ երգի պրեմիերան կկազմակերպենք։ Այդպես է։ Այնպես որ հարգելիներս, մոտ նստեք, ձայնը բարձրացրեք, երկու տաղանդավորներ ընկերության մասին ասելիք ունեն։ Իմ հարազատ լավ ընկեր, առանց քեզ փուչ են ապրած օրերս, անցան երկար տարիներ, միշտ կողքիս ես անբաժան ընկերս, պատկառանք ու վեհություն, քեզ համար են ասված այս խոսքերը, կիսում ենք աղն ու հացը, այս թասով խմում եմ քո կենացը, ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցանք, երազ դարձած անցան տարիները, չզգացինք ոնց մեծացանք, ցավդ տանեմ լավ մարդ ես ընկերս։ Մանկության ապրած օրեր անցան, սակայն տարիները մերն են, պարզություն մնաց ու սեր, կյանքի գանձը ապրած տարիներն են, չկա ոչ մի թանկ նվեր, քան երախտիք մարդկային հարգանքի։ Իրարից մենք անբաժան, մեկ-մեկ ու կարոտ առնենք ամեն ժամ։ Ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցանք, երազ դարձած անցան տարիները, չզգացիք ոնց մեծացանք, ցավը տանեմ լավ մարդ ես ընկերս։ Ու սահում են տարիներ, ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցանք, երազ դարձած անցան տարիները, չզգացինք ոնց մեծացանք, ցավը տանեմ լավ մարդ ես ընկերս։ Ու սահում են տարիներ, իմ հոգում սրտիս մեջ ես ընկերս, ապրենք պայծառ լավ օրեր, իմ կյանքն ու հոգին ես լավ ընկերս, կյանքի ճամփաներ անցանք, երազ դարձած անցան տարիները, չզգացինք ոնց մեծացանք, ցավը տանեմ լավ մարդ ես ընկերս, չզգացինք ոնց մեծացանք, ցավը տանեմ, ցավը տանեմ։